Այս թաշկինակների վրա դուք տեսնում եք կանանց անուններ, ովքեր սպանվել են ընտանեկան բռնության արդյունքում։ Եվ մի տանիրս մեզ փորձություն արկելի ասմեզի չարը։ Քրիստինեն սպանվել է իր ամուսնու կողմից 2017 թվականին։ Քրիստինեն ընդամենը 22 տարեկան էր և ուներ 1 մանկահասակ երեխա։ Կանանց ռեսուրսային կենտրոն հասարակական կազմակերպության մուտքի աստիճաններից կախված այս թաշկինակներից յուրաքանչյուրը գենդերային բռնության արդյունքում մահացած մի կնոջ պատմություն է։ Ամեն տարի հոկտեմբերի 1-ին ընտանեկան բռնության դեմ պայքարի ազգային օրը մոմավառություն է կատարվում ընտանիքներում սպանված կանանց հիշատակին։ Ամենամյա ակցիան կազմակերպում է ընդդեմ կանանց նկատմամբ բռնության կոալիցիան, որի անդամ ավելի քան 10 հասարակական կազմակերպություններ արդեն 13 տարի պայքարում են բռնություններից զերծ հասարակություն կերտելու համար։ Կոալիցիան ձևավորվել է 2010 թվականին, մասիսում ամուսնու կողմից սպանված Զարուհի Պետրոսյանի դեպքից հետո։ 20-ամյա Զարուհին դաժան ծեծի արդյունքում սպանվեց մասիսում։ Հայաստանում 2020 թվականին գրանցվել է կնասպանության 7 դեպք, 2021-ին 10, 2022-ին 15 դեպք։ Մասնագետների խոսքով կնասպանությունը ընտանեկան բռնության ամենածայրահեղ դրսևորումն է, իսկ ընտանեկան բռնությունն իր հերթին ոչ կոնֆլիկտ է և ոչ էլ զայրույթի արտահայտում, այլ կնոջ նկատմամբ ուժի և վերահսկողության հաստատում։ Աֆեկտի տակ ա եղել կամ հաստատ այդ մարդը հոգեկան առողջության հետ կապված ինչ-որ խնդիրներ ունի, իրական դրանք սխալ պատկերացումներ են, հա, կնասպանության հիմքում դժվարա հենց այդ ուժի և իշխանության անհավասար բաշխումը, երբ տղամարդը դիտարկում է կնոջի իր սեփականությունը։ Շիրակի մարզում պահպանողական ավանդույթները խորն են, ըստ այդմ էլ բռնության դեպքերն են շատ։ Շիրակի մարզը ընտանեկան բռնությունների դեպքերի թվով հանրապետությունում երկրորդ տեղում է, մայրաքաղաքից հետո։ Սկեսուր սկեսարի հետ 7 տարի համատեղ ապրելուց միշտ վիճաբանություններ կար այնտեղ և կար փախումներ ընտանիքի մեջ, ինձ համար շատ դժվար էր հոգեպես, ֆիզիկապես տանջվել և ֆինանսապես նաև կախում ունենալ այն մարդկանցից, որ ոչ կայուն վիճակի մեջ էին։ Շուշանը 3 զավակ ունի, պատմում է, որ երկար տարիներ հանդուրժել է իր և երեխաների հանդեպ նախ ամուսնու ծնողների, հետո ամուսնու կողմից բռնության տարբեր դրսևորումները, մեծ դժվարությամբ կարողացել է հասնել նրան, որ ամուսնու հետ առանձին ապրեն։ Դրանից հետո ասում է, մի որոշ ժամանակ հանգիստ էր, այնուհետ նորից վիճաբանություններ ու բռնություն։ Կնոջ խոսքով ամուսինը չկարողացավ համակերպվել ծնողներից առանձին ապրելու փաստի հետ, գյուղում հարիշ չէին համարում, որ միակ որդին ծնողների հետ չի ապրում։ Արդյունքում ամուսնու մոտ հոգեկան առողջության հետ կապված խնդիրներ առաջ եկան, ինչում ամուսնու ծնողները մեղադրեցին կնոջը։ Ասում էին, սա քո կինդ է մեղա, որ դու առանձին գնացիք ապրելու, հերթը հասան դեղոր ծեց, անընդհատ երեխաներս լացում էին, որոշեցի, որ պետք է բաժանվեմ։ Մասնագետների դիտարկմամբ ընտանեկան բռնությունը տեղի է ունենում ցիկլերով՝ լարվածություն, բռնություն, մեղրամիս, որոնք անընդհատ հաջորդում են միմյանց։ Ներեցինք, այնուհետև նորից լարված իրավիճակ, նորից բռնություն ու նորից մեղրամսի փուլ։ Ու այս ցիկլը ցավոք սրտի տեսնում ենք, որ տարիներ շարունակ արդեն նեղանում է։ Եթե մեղրամսի փուլը ասենք մի ամիս կարող է տևել այդ հանդարտ վիճակը, այնուհետև կրճատվում է, գուցե 15 օր, հետո մի շաբաթ։ Գինը անընդհատ հավատով լցվելով ներողամտությամբ մնում է այս ցիկլի մեջ։ Հետազոտությունների համաձայն զուգընկերոջ կողմից ֆիզիկական կամ սեռական բռնության ենթարկված կանանց ավելի քան 70%-ը շարունակում է ապրել բռնարարի հետ։ Շատ դժվար է այդ ճահճի նման ինչ-որ, հա, հատվածից դուրս գալ, որովհետև անթադ ձգում է։ Ձգում է օրինակ հոգեբանական կախվածությունն ա պատճառը, ֆինանսական կախվածությունը, կամ օրինակ ընտանիքի անդամները չեն ընդունում, ասում են, ոնց որոշումը կայացրել ես, հիմա էլ գնա ապրի։ Եվ այս խարանը, ամոթանք տալը և մնացածը ավելի փոքրինչ, ավելի բարձր է և մշտապես օդում վերբալ ճնշում կա կախված։ Կա նաև բռնարարի շանտաժի ենթարկելը, որ եթե դու հեռանաս, երեխաներին չեմ տա կամ չգիտեմ ինչ քայլեր կկատարեմ, նույնիսկ անձնական պատմություն, այսինքն տվյալ կինը գիտի, որ իր ծնողն էլ է ապրել այս իրավիճակներում ու դա նորմատիվ է, ինքն էլ պիտի ապրի, ինքն էլ պիտի կրի, այս նույն ոնց որ ժառանգապարտ փոխանցվում է, հա, այս հոգեվիճակը
ընդանեկան բնության զոհերը շատ ներողամիտ են։ Այսօր վիճեցին, կրվեցին, ընդանիկում բնությունը զանգում են ոստիկանություն, երբ որ արդեն պատկերացնում են, որ իրենց ամուսնուն կարող է ազատազրկեն, բողոքներ են ներկայացնում հենց այդ իրավապահ համակարգի դեմ։ Խնդրանքներ են գրում, որ իրենց ամուսիններին բաց թողնեն, որ իրենք առանց ամուսինների ապրել չեն կարող։ Դատախազության պաշտոնական տվյալներով 2022 թվականին ընտանեկան բռնությունների դեպքերի ճնշող մեծամասնությունը 70%-ը ծեծն է։ Հանդուրժելն ու բռնության մասին տարիներով չբարձրաձայնելը շատ դեպքերում ողբերգական հետևանքների է հանգեցնում։ Շիրակի մարզում մեծ է արտագնա աշխատանքի մեկնող տղամարդկանց թիվը, ինչը ևս իր ազդեցությունն է ունենում ընտանեկան բռնությունների դեպքերի թվի աճի վրա։ Այսպես ասած, որոշում ներկայացնողը 8-9 ամիս բացակայում է ընտանիքից և տեսնում ենք նաև ընտանիքի ամբողջ մոդելի փոփոխություն, սա չի կարող չազդել թե ընտանեկան բռնության դրսևորումների աճի վրա և նաև կնասպանության թվերի աճի վրա։ Եթե առաջ օրինակ մեկ ծակոց էր կամ մեկ ինչ-որ ձևով էր սպանությունը, հիմա փոքրինչ ավելի մասնատել կամ շատ ավելի ծանր, առանձնապես ծանր հանցագործության տեսքով է լինում։ Սա կարող է հիմք լինել հենց այս պատերազմական հետ տրավմատիկ իրավիճակով պայմանավորված։ Հասարակության մեջ կարծրատիպը կոտրված չէ, ուրիշի ընտանեկան գործերին միջամտելը սխալ քայլ է համարվում, այնինչ հասարակության դերը շատ կարևոր է կնասպանության դեպքերը կանխելու հարցում, քանի որ բռնության ենթարկվածը շատ դեպքերում պարզապես ահազանգելու հնարավորություն չի ունենում, իսկ հասարակությունը ոչ միայն անտարբեր է, այլև կարեկցելու փոխարեն բռնության ենթարկվածին է մեղադրում։ Աղջիկ երեխան գտնվում էր վերակենդանացման բաժնում մոտ 1-1.5 ամիս և մայրը սպանվել էր իր զուգընկերոջ կողմից։ Ընդ որում ինչ էինք նկատում ԶԼՄ-ների շրջանում, որ չէր քննադատվում բուն սպանության դեպքը, որքան քննադատվում էր օրինակ կնոջ և իր զուգընկերոջ տարիքային տարբերությունը, որովհետև տեսնում էինք, որ զուգընկերը ավելի երիտասարդ էր, քան կինը, հա, եւ բոլորը դատապարտում էին նորից կնոջը, թե դու ինչ գործ ունես, հա, որ գնացեք ապվել ես ավելի տարիքով փոքր այդ տղամարդու հետ։ Իրականում անտարբերությունը մենք տեսնում ենք թե ոստիկանության կողմից, թե դպրոցի, թե մանկապարտեզի։ Դպրոցի ուսուցչուհին եւ տնօրինությունը հարցազրույցներ էին տալիս, հա, մենք գիտենք, բայց մտածում էին կհաշտվեն, հա։ Այս մտածողությունը շատ խնդրային է։ Երկու 2015 թվականին ընտանեկան բռնության մահվան ելքով դեպքերը կազմում էին հանրապետությունում գրանցված սպանությունների 17%-ը։ Նաև սա էր պատճառը, որ անհրաժեշտ էր օրենք ընդունել, ընդդեմ կանանց նկատմամբ բռնության դեմ պայքարի կոալիցիայի ջանքերի շնորհիվ 2017 թվականին ընդունվեց ընտանիքում բռնության կանխարգելման, ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության և ընտանիքում համերաշխության վերականգնման մասին օրենքը, որի համաձայն բռնության դեմ պայքարում ներգրավվեցին քնչական կոմիտեն, դատախազությունը, դատարանները, սոցիալ-ծառայությունները, հասարակական կազմակերպությունները։ Նախ պետությունը արձագանքեց և ճանաչեց, որ իր երկրում կա ընտանեկան բռնություն։ Մինչև այդ բոլոր խոսակցությունները գնում էին նրան, որ դե մեզ մոտ եզակի դեպքեր են, բայց այսօր մենք տեսնում ենք թե ոստիկանության, թե քնչական մարմինների վիճակագրությունը, որ դրանք եզակի դեպքեր չեն, այլ հարյուրավոր դեպքերի մասին է խոսքը գնում։ Բռնությանն առաջին արձագանքող օղակը ոստիկանությունն է, որը ըստ օրենքի կարող է բռնության ենթարկված անձանց նկատմամբ կիրառել պաշտպանական մի քանի միջոցներ, բայց տարիների փորձը ցույց տվեց, որ ոստիկանությունն այս խնդրով անգործություն է դրսևորում։ Շատ հաճախ պարզվում է, որ բռնության ենթարկված կինը բազմիցս դիմել է ոստիկանություն, սակայն բռնարարի նկատմամբ կիրառված միջոցները դատելով հետևանքներից բավարար չեն եղել կանխելու կնասպանության դեպքերը։ 2022 թվականին տեղի ունեցած 15 սպանություններից 6-ի դեպքում հաղորդում է եղել ոստիկանությունում։ 16 թվականին Թագուի Մանսուրյանի դեպքը, երբ մի ամբողջ ընտանիք կացնահարվեց Թագուի նախկին ամուսնու կողմից, հա, հենց այդ օրը իրենք եղել են ոստիկանությունում և ահազանգել են դեպքի մասին, երեկոյան ոստիկանությունից գալով տուն, այդ նախկին ամուսինը պատսպարվել էր տան շքամուտքում, հա, շենքի շքամուտքում և կացնահարեց Թագուհու մորը, հորը
եւ թագուհուն, որի արդյունքում մայրը սպանվեց։ Որոշեցի դիմել ոստիկանություն։ Դիմեցի ու պատմեց կնոջ համար, որ հատ է հիմի ընտանիք է, մի հատ էլ թող խպի, կամ վիճաբանություն է, թող հաշտվի էշտա, համբեր է։ Ես դեռ լսած չկամ, որ ինչ-որ ոստիկան քրեական պատասխանատվության ենթարկվի կամ աշխատանքից ազատվի զուտ այն պատճառաբանությամբ, որ մարդու դիմումը գնացել է, փորձել են, համոզել են, հետ են ճանապարհ է կամ դիմումն ընդունել են, հետագայում ընթացք չեն տվել։ Բայց նաև պետք է նշեմ, որ հակառակ դեպքն է կա։ Լինում է, որ ասենք 10 անգամ զանգում են ոստիկանություն, արեք, հասեք, փրկեք, չգիտեմ ինչ, հետո է փերթացնում է հաղորդում տալում, չեն տալիս։ Շուշանի խոսքով ոստիկանությունում իրեն միայն մեկ ոստիկան է պաշտպանել, որը կին էր, մյուսները մեղադրում էին։ Նաև սա է պատճառը, որ բռնության ենթարկված կանայք խնդրով ավելի շատ դիմում են հասարակական կազմակերպություններին, քան ոստիկանությանը։ Անցած տարվա ընթացքում մինչև 5000 հեռախոսազանգ են ստացել կազմակերպությունները, իսկ քնչական կոմիտեի վարույթում մոտ 600 գործ է քնվել։ Շիրակի մարզում անցած տարի գրանցվել է 163 բռնության դեպք։ Իրականում այդ դեպքերը կարող են ավելի շատ լինել։ Պաշտոնական տվյալներով դատարանը գնում ընդհանուր գործերի մոտ 20%-ը, ինչպես քնչական մարմիններում, այնպես էլ դատարաններում իրավապահներն ու դատավորները, որպես կանոն, փորձում են ոչ թե մեղավորին պատժել ու պատասխանատվության ենթարկել, այլ հաշտեցնել կողմերին։ Ամեն անգամ բախվում ես այդ խնդրին, դատարանում էլ կհանդիպես, ոստիկանությունում է, բուժկետում է, ծեծից հետո ասում են, սա հիմա բաժանում են, կսեմ չբաժնում են, ակսեմ մի հատ խպել է, կապուտ է էլի, կսեմ հաջորդ անգամ գալուց ես հավանաբար մյուս կողմում կյանում, մորգում կլինեմ, այդ ժամանակ 6000 ափսոս։ Կանանց իրավունքների տուն հասարակական կազմակերպությունը աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից ընտրվել է որպես ընտանեկան բռնության կանխարգելման Շիրակի մարզային կենտրոն, այդ իսկ պատճառով ոստիկանության ստացած ահազանգերը նույնպես այս կենտրոն են ուղղորդվում և փորձում են համատեղ լուծում գտնել։ Նույն դատավորները շատ կարծրատիպային հարցադրումներ կարող են ուղղել կանանց, օրինակ ասելով, թե ինչն էր քեզ 5 տարի պահում բռնարարայ կողքին, մի կտոր հացը, սա շատ ենք տեսնում այս մեղադրական վերաբերմունքը, որ մի կողմ պետք է դնեն այդ բոլոր հանգամանքները և քննեն բռնությունը։ Պետք է հասարակության պատկերացումները ընդանիք հասկացության վերաբերյալ փոխվի։ Որտև երբ որ հասարակության մեջ ինչ-որ կին բողոքվում է ամուսնուց կամ նշում է, որ ամուսինը ենթադրենք իրեն դավաճանում է, գումարտուն չի բերում, իրեն ծեծում է, շատերն ասում են, թե հիմա քո ամուսինն է դիմացի, բոլորինն էլ եղել է եւ այլն, եւ երբ ինքը գնում է ոստիկանություն, հասարակությունը սկսում է իրեն վատ նայել։ Կանանց իրավունքների տունը բռնության ենթարկված կանանց Շիրակի մարզում տրամադրում է իրավաբանական, սոցիալական, հոգեբանական աջակցություն։ Հանրապետությունում կա երկու ապաստարան, որտեղ ժամանակավոր կացարան են գտնում բռնության ենթարկված կանայք ու երեխաները։ Կինը կարող է երեխայի հետ ապահով բնակվել կացարանում որոշակի ժամանակահատվածում, ստանալ սոցիալական աշխատողի մասնագիտական աջակցություն, հոգեբանի, իրավաբանի և օրենքով սահմանված մի շարք ծառայություններ։ Հաջորդը դա մեր պետության կողմից միանվագ դրամական աջակցություններն են, որոնք տրամադրվում են բռնության ենթարկված կանանց նախապես գնահատված կարիքի հիման վրա և կազմում են շուրջ 50-ից 150 000 դրամ։ Շատ հաճախ ֆինանսական կախվածությունը ևս բերում է հարմարվելուն և այս մասով իրականացնում ենք տարատեսակ տնտեսական հզորացման ծրագրեր, ինչպիսիք են օրինակ փոքրիկ բիզնես ստարտափեր ֆինանսավորելը, ունենք ի դեպ Շիրակի մարզում 13 բիզնես ստարտափեր ենք ֆինանսավորել եւ բացի դրանից 131 կին եւ աղջիկ կարողացել են նոր մասնագիտություն ձեռք բերել։ Հնարավորություն տվեցին, որ դու քո մեջ ուշ գտնես։ Հնարավորություն տվեցին շրջահայաց լինես, տեսնես քո խնդրին ցած այլ մարդիկ էլ կան։ Շուշանն արդեն 3 տարի ամուսնալուծված է, այլևս չի վերադառնա բռնարար ամուսնու մոտ։ Հիմա աշխատանք ունի, ավելի ինքնավստահ է, համոզված, որ այլ կերպ լինել չէր կարող։ Ինքն անզոր էր փոխել նախկին ամուսնուն ու նրա բռնարար ծնողներին, այլևս այն անպաշտպան կինը չէ ու նույն սխալը չի անի։ Ամոթ չէ, երբ որ
tu menages, tu ești care a capat să te cobori din alui. Am avut în elor tu menajde mi javari meciu cu care a hot cost nervanguțun, tu tu ne naiște nervanguțun. Șușana vestahe, inch vor ceapov, carțrati pe cotre, linch namus nalusfat, arachinki, nervor chiuri, ceheratsav, șaruna cum e april la inter. Porțume ironinacov apațuțel vor aveli lave mi-a inac, deci valuțiuneri meșliner, ca în april pernuțan mi javari. Կանանցիր անքներիտ անհետել համակորությակցինից հետո երկու ծրակիր եմ հաջողել, մեկը պիստես ծրակիր, մեկը զրկյուր զարկասխան ծրակիր, ենտեղ ինձ կտել եմ։ Մենք գումար ենք տալիս գրպանի, գումար հիգենայի պարագաների գնման գումար և վարձակալում ենք բնակարանը, որպեսի ընտանեկան բրնության բախված անձին կամ ովքեր գտնում են բավականին բարձր ռիսկայինության գոտում ունենան որևէ տարածք մնալու։ Միևնույն ժամանակ մեր սոցիալական աշխատակիցներն օգնում են մրցունակ ինքնակենսագրականներ կազմելու և աշխատանք գտնելու հարցում։ 2022 թվականին 200 շահառու օգտվել է ապաստարանի ծառայությունից, 1800-ն է սոցիալական աջակցությունից, բայց պետական աջակցությունը դեռևս անբավարար է բռնության ենթարկված կնոջը լիարժեք ինքնապահ դարձնելու համար, և բնակարանի վարձակալությունը և տրամադրած կացարանում բնակվելը ժամանակավոր են, շատ կանայք չեն կարողանում հետագայում ինքնուրույն հոգալ իրենց և երեխաների ապրուստը, ու հարկադրված հետքայլ են անում։ Բավարար չէ բռնության ենթարկված կնոջը տրամադրել սոցիալական ոլորտին բնորոշ ծառայությունները, քանի որ կինը մեծ հաշվով, մեծ դեպքերում վերադառնում է բռնարարի մոտ։ Ես վերջերս դեպք իմացա, որ իր կնոջը սպանելու համար մարդը գտնվում է ազատազրկման վայրում, և իր երեխաները նրան սնունդ են տանում, գնում են նրան տեսակցելու, գիտենալով հանդերձ, որ այդ տվյալ ազնվորությունը իրենց մորը սպանել է։ Ընտանեկան բռնության հանդեպ հասարակության երբեմն տարօրինակ վերաբերմունքը ըստ փաստաբանի հաճախ անզոր է դարձնում օրենքը։ Մյուս կողմից օրենքն էլ բացեր ունի, ու բռնության դեպքերով շատ գործեր սխալ որակումներով են դատարան հասնում, իսկ գնասպան բռնարանները հաճախ արդարացվում են կամ մեղ պատճի ենթարկվում ու համաներմամբ ազատվում։ Մենք նորմալ ենք համարում, հա, բռնությունը, չգիտեմ, շարքային աշխատակցից սկսած, վերջացրած մինչև ազգային ժողով, մեզ մոտ նորմալ է ծեծով հարց լուծելը, հա, ցավոք սրտի, և շատ կարևոր է այս ամենին ճիշտ ձևով արձագանքել, և օրենքը տալիս է այո մեխանիզմներին։ Գենդերային բռնության դեմ իրավապաշտպան կառույցների պայքարը շարունակվում է, կանանց պաշտպանության ուղղությամբ անելիքները դեռ շատ են, համոզված են ընդդեմ կանանց նկատմամբ բռնության կոալիցիայի ներկայացուցիչները։